Դեկտեմբերի 2-ին ոստիկանության արդիկի բաժին հաղորդում ստացվեց։ 54-ամյա տղամարդը հայտնեց, որ դեկտեմբերի 1-ից 2-ին ընկած ժամանակահատվածում արդիկ քաղաքի Յուրի Գագարինի անվան զբոսայգում գտնվող մեծերի տուն հասարակական նշանակություն ունեցող սենյակում գողություն էր կատարվել։ Նույն օրը արդիկի բաժնի քրեական հետախույզները թարմ հետքերով բացահայտեցին հանցավոր արարքը։ Դեպքից ժամեր անց գողություն կատարելու կասկածանքով բաժին հրավիրվեց նախկինում 1 անգամ դատապարտված արդիկի 32-ամյա մի բնակիչ։ Պարզվեց, որ նա բացել էր սենյակի պատուհանը, հրկիզել զգեստապահարանը, կոտրել ներկով լցված 2 տարա և գողացել էլեկտրական փչովի վառարան։ Նա ներկայացվեց արդիկի և Անիի քնչական բաժին, գողոնը հայտնաբերվել և արգրավվել է, կատարվում է նախաքննություն, հանգամանքները նաև շարժառիթը պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։